Արտակարգ դեպքերի ենթադասերում Այս տարվա առաջին կիսամյակում արտակարգ պատահարների հետևանքով 146 մարդ է մահացել, 6-ով պակաս անցած տարվա նույն ժամանակահատվածից։ Միասնական օպերատիվ կառավարման Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության պետի խոսքով առհասարակ արտակարգ պատահարներն են քչացել։ յուրաքանչյուր համայնքում համայնքի մակարդակով, յուրաքանչյուր մարզում մարզի մակարդակով պետք է գույքագրվեն այս դեպքերը, այս իրավիճակները կամ այդպիսի ենթակառուցվածքները առհասարակ եւ դրանց վերացման ուղղությամբ տարվեն աշխատանքներ։ Սա եւս ռազմավարությամբ նախատեսված ուրեմն միջոցառում է։ Հայաստանի ջրամբարներում 6 մարդ է խեղդվել, բոլոր դեպքերը եղել են մասնավոր լողափերում։ Ըստ պատասխանատուների հանրային լողափերում ջրահեղձման հետևանքով մահվան որևէ դեպք չի եղել։ Սևանի 3 հանրային լողափերում կազմակերպվել է շուրջօրյա հերթապահություն, որը կշարունակվի մինչև սեպտեմբերի 10-ը։ Սաստիկ շոկի միայն Սևանը չի վտանգի աղբյուր։ Առաջիկա օրերին հանրապետությունում բարձր կարող է լինել հրդեհավտանգ իրավիճակը։ Հնարավոր հրդեհները կանխելու ծրագիր կա մշակված, վստահեցնում է փրկարար ծառայության պետը։ Հրդեհային անվտանգության տեսանկյունից բնականաբար նաև մենք ներքին գործերի նախարարության, ինչպես նաև փրկարար ծառայության կայքեջում ենք տեղադրում, որպեսզի մեր հայրենակիցները իրազեկված լինեն։ Մենք կապ ենք հաստատում նաև անմիջական բնակավայրերի վարչական ղեկավարների հետ, որպեսզի անհրաժեշտ տեղեկատվություն ունենան նաև մեր քաղաքացիները։ Այս տարի փրկարարներին հաջողվել է արտակարգ իրավիճակների ժամանակ 68 մարդու կյանք փրկել։ Հիմնականում մարդկանց պատուհասել են հրդեհները, ճանապարհատրանսպորտային պատահարներն ու թունավորումները։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան և Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։